ով ոչխարների փարախը դռնով չի մտնում, այլ ուրիշ դռնով է բարձրանում, նա գող է եւ ավազակ։ Իսկ ով դռնով է մտնում, հովիվ է ոչխարների։ Դռնապանը նրա համար բացում է դուռը եւ ոչխարները լսում են նրա ձայնը։ Նա իր ոչխարներին անուններով է կանչում եւ նրանց դուրս է հանում։ Հովհանու ավետարանի բարի հովվի մասին առակի ընթերցմամբ մեկնարկեց Գեղարքունյաց թեմի առաջնորդարանում հրավիրված եկեղեցականաց ժողովը, նախագահությամբ թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանի։ Թեմի հոգևոր հովիվները հավաքվել էին քննարկելու սեպտեմբերի 15-ին Սուրբ Խաչի օրը Մաքենիսի եկեղեցում տեղի ունեցած միջադեպը։ Մի խումբ անձանց կողմից, որոնց որ առաջնորդում էին նախկին կարգալույց եկեղեցականներ, Ղազարոս Գյուրեղյանը, նախկին Նոր Նախիջևանի և Ռուսաստանի թեմի առաջնորդ, և Արմեն Առաքելյանը, որ անցած տարի կարգալույց հրճակվեց, մենք տեղեկություն ունեինք, որ Լիճքի Սուրբ Խաչ եկեղեցում պետք է ինչ-որ ձեռնադրության արարողություն կատարվի, և այդ տեղեկության ետևից գնալով այդ օրը որոշեցինք, որ մենք այնտեղ պատարակ պատուցենք, և մեր հետ ունենալով քահանա հայրերը Տեր Նշանին, ուրեմն Տեր Ներսեսին և Տեր Մեսրոպին, այցելեցինք Լիճքամայք և մատուցեցինք Սուրբ Պատարակ։ Երբ մենք ժամանել ենք այնտեղ, որոշ ուխտավորներ են ներկա եղել, որոնք որ մեր ժամանումից հետո, կարող եմ ասել, գողի պես փախչել են այնտեղից։ Հավանաբար նրանք այն անձերի ներկայացուցիչներ էին, որոնք որ ուզում էին այդ ձեռնադրությունը այդ եկեղեցում կազմակերպել։ Եվ մենք այդ իմաստով բոլոր եկեղեցիները շրջակա մոմավաճառների և քահանաների միջոցով հսկողության տակ վերցրեցինք, որպեսզի որևէ հակականոնական երևույթ, հակածիսական երևույթ տեղի չունենա այդ եկեղեցիներում, բայց պատահեց այնպես, որ Մաքենիս Իվանքը, որ բոլորիդ հայտնի է, ենթարկվեց այդ ոտնձգության, հակառակ նրան, որ եկեղեցին փակ էր եղել, որովհետև այնտեղ մենք ունենք մի պատասխանատու կարապետը, որ ամեն կիրակի եկեղեցին փակում է և իջնում է գավառի եկեղեցին պատարակի մասնակցելու, այս անգամ մեր մասնավոր հրահանգով նա փակել էր դուռը և բանալին այնտեղ որևէ մեկի մոտ ի պահ չէր տվել, որովհետև մենք նման կանխատեսում ունենք, բայց այդ հայտնի անձանց խումբը բարձանալով Մաքենիս Իվանք հատուկ միջոցներով բացել են փակված դուռը, և սա զարմանք չպիտի հարուցի մեզ մոտ, որովհետև այդ խմբում կան և դատվածներ, և հանցագործներ, և նրանց համար շատ դյուրին է այդ դուռը բանալը, և կատարել են իրենց սև գործը, պղծել են մեր սրբավայրը, ծես են կատարել, որի իրավունքը նրանք բացարձակապես չունեին, որովհետև շատ հստակ է և մեզ, և մեր հավատացելուց համար, որ ծեսը իրավունք ունի կատարելու միայն ձեռնադրյալ և օծյալ եկեղեցականը, աստիճան ունեցող եկեղեցականը։ Կատարել են ձեռնադրություն, մանրամասները չգիտենք, սարկավակ, թե ինչ, քանի սարկավակ, ուղղակի տեղեկություն ունենք, որ կատարել են ձեռնադրություն։ Մեր պատասխանատուն, երբ որ բարձրանալիս է եղել Մաքենիս Իվանք, ճանապարհին արդեն իրենց հանդիպել է, իրենք իջնելիս են եղել, և ըստ իր հաղորդած տեղեկությունների, իրենք եղել են ուղեկցությամբ ռուս լրագրողների, որոնց որ իրենք հարցազրույցներ են տվել Մաքենիս Իվանքի տեսարանին։ Միջադեպի արդիվ հաղորդում է ներկայացվել իրավապահ մարմիններին, ովքեր, ինչպես նշեց առաջնորդական տեղապահը, համապատասխան գործողություններ են ձեռնարկել կատարվածի ուղղությամբ։ Տեղի ունեցածը անհետևանք չպիտի մնա, որովհետև առաջինը մենք այն որակում ենք հակականոնական ծես, ուրեմն շեղված մի արարք, որը որ երբևէ չի կարող ընդունելի լինել թե մեր ժողովրդի կողմից և թե մեր եկեղեցու կողմից։ Երկրորդը, իրավական առումով մենք այն դիտարկում ենք իբրև ներխուժում, փակված դուռը բանալ և մտնել, դա ներխուժում է, ոչ այլ ինչ։ Եվ երրորդը զավթում, որովհետև նրանք մոտ 3-4 ժամ զավթել են մեր եկեղեցին։ Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանի առաջարկով թեմի հոգևորականներն արտահայտեցին իրենց վերաբերմունքը միջադեպի նկատմամբ, նրանց կարծիքներն ու գնահատականները զետեղվեցին մամլո հաղորդագրության տեքստում։ Կա տարական այսպես մոտեցում, հա, երբ որ մենք մի տեղից մյուս տեղ ենք գնում,
Ես ինքս եթե գնում եմ Վարդենիս ծեսի, նախ իմ հոգևոր եղբոր զգուշացնում եմ ամենահասարակ ծեսը։ Եթե նրանք հարգում էին իրենց անձը, հարգում էին իրենց հավատքը, հարգում էին իրենց կոչումը, նախ պետք է տեղի քանային զգուշացնեին, որը չեղը։ Առավոտ շուտ ես գալով տեղ մարդունին պատարակ տալով, հավատված էին մեքենաները, իրանք շատ լավ դիմանան։ Իրանք ներկացին, որ մենք եկել ենք ուխտի, շատ ուրախացող ուրախություն տվեցի, արդյոք դա իրանց ուխտը։ Մի քանի օր առաջ, ինչպես բոլորս հետևակայինք, BBC-ի լրատվամիջոցը արդեն իսկ գրել էր հայ եկեղեցու պարակտման մասին, որին արձագանքել էր մեր եկեղեցին, իր դեմը Ստեր Արամ քահանայի։ Նա հիմնական նպատակը ոչ թե եղել է ձեռնագրությունը, այլ եկեղեցու փոխարակումը աշխարհով մեկ։ Եվ հավատացեք, նրանց մեծագույն նպատակն էր, որպեսզի գրի վրա արեին և մեզ պախարակեին հոգևորական այս, բայց մենք պարտավոր ենք, և ես որպես հոգևորով եմ, պարտավոր եմ հայտարարել իմ ժողովրդին և ասել, որ մենք իրավություն ենք չպաշտպանելու մեր եկեղեցին։ Բայց մենք ոչ միայն ծիսակատար հոգևորականներ ենք, այլ նաև պահպանում ենք ժողովրդի հենց հովիվը, հենց ինչպես որ ավետարանը ասում, մենք դրնից մտնում ենք, մենք փարախը մտնում ենք մեր հոդին պաշտպանելու։ Այս ամեն ինչի կողքով ինչ-որ չափով նույնիսկ պասիվ անտարբերություն ունենան, պասիվ կեցված դրսևորեն, կարծում եմ նախադեպ կլինի նաև ուրիշ այսպիսի պղծությունների, պետք է ոչ միայն ամբողջ հոգևոր դասը, այլև ամբողջ հասը բոլոր մարդիկ հասարակությունը տեղյակ լինի սրա մասին, ուշադիր լինի, բոլորս առավել ուշադրությամբ լցված լինենք մեր գործին, որպեսզի նմանատիպ երևույթներ բացառենք մեր թեմի գործունեությունից ներս։ Ժամանակին, երբ որ այդ կորյունը նախկին շարժում էր սկսել, բայց դեռ դուրս չէր եկել, ես անընդհատ ասում եի աղոթում եմ, որ այս հոգևորական ուղղվի, ճիշտ ճանապարհ ընտրի։ Հիմա կարծում եմ նաև պիտի աղոթեմ, որ ավելի շատ աղոթեմ, գոնե ես այդպես, բացի դատապարտելուց, որ վերադառնա, եթե ուզում է գործ անելու, այս եկեղեցին մեծ խնդիրներ ունի։ Ոչ թե պիտի խնդիր հարուցի եկեղեցու դեմ, այլ ինչ էլ ապաշխարությամբ, զղջումով եկեղեցին կարծում եմ պիտի որ ընդունի։ Վերադառնա։ Նման է, ոնց որ ճանապարհից մի մարդ մտնի եկեղեցի, բարձրանա խորան և ինչ-որ արարողություններ անի, առանց մեր ներկայության, առանց մեր գիտության, բնական է սա պղծություն է համարվում, դատապարտելի է։ Պարզապես իմ սրտի ցավն է, իմ մտահոգությունն է, որ եթե մարդ ուզում է բարի գործ անել, հոգևոր ծառայություն մատուցել, նախ պիտի դարվի այնպես, որ չվնասենք մենք եկեղեցուն, չվնասենք մեր համակարգին, մեր այն եկեղեցուն, որ պապենական դարեդար հազարամյակներ մեզ պահել է և այսօրվան է հասցրել։ Մեր ամեն մի նման, մի ամեն մի դրսևորում, նման ամեն մի քայլ եկեղեցու դեմ է։ Մարդիկ լինելով այդ եկեղեցու սպասավորներ ժամանակին և հիմա էլ իրենց նկատելով այդ եկեղեցու սպասավորներ, պետք չի, որ իրենք այդ ընթացքը, իրենց այդ ոչ ճիշտ, ոչ կանոնական ընթացքը շարունակեն, դրա համար մի քիչ նեղված ենք, դրա համար մի քիչ վիրավորված ենք նաև, որովհետև ժամանակին մենք իրենց հոգևոր ծնող ենք համարել, մենք իրենց հոգևոր եղբայր ենք համարել, աղոթակից եղբայրներ ենք համարել, և այսօր այդ ամեն ինչից հետո փոխանակ իրենք փորձեն ուղղվել, փորձեն իրենց մեղքը ընդունել և ապաշխարել, առավել ևս մի տեսակ ժողովրդական գեղեցիկ իմաստություն կա, կրակի վրա առավել ևս յուղ են լցնում և փորձում են ժողովրդի մեջ խժդրություն առաջացնել։ Ժողովի ավարտին ընթերցվեց արդեն ամբողջացված և հաստատված հաղորդագրությունը։ Սեպտեմբերի 15-ին, երբ հայ առաքելական եկեղեցին նշում էր մեր ժողովրդի համար նվիրական տոներից մեկը, Սուրբ Խաչի տոնը, մի խումբ անձին կարկալույց հրճակված և աշխարականների շարքը տասված Արմեն Առաքելյանի և Ղազարոս Գյուրեղյանի ղեկավարությամբ, բացելով Մաքենյաց վանքի Սուրբ Աստվածածին եկեղեցու փականը, ներսում կատարել են հակականոնական ծիսակատարություն։ Համաձայն մեր եկեղեցու կարգած և կանոնած, աշխարական անձին իրավունք չունեն իրականացնել խորհրդակատարություններ։ Ծեսի կատարման իրավունքը վերապահված է բացառապես եկեղեցական ձեռնադրություն և ոցում ունեցող հոգևորականին, ինչից Ղազարոս Գյուրեղյանը և Արմեն Առաքելյանը զրկված են իրենց կարգազանց ընթացքի համար։ Նրանց այսօրինակ արարքը ոչ այլ ինչ է, քան սրբապղծություն և հոգևոր հանցագործություն։
իրավական առումով տեղի ունեցածը դիտարկելով, ներխուժում և զավթում կոչ են կանում իրավապահ մարմիներին պատասխանատվության ենթարկել վերոնշյալ անձանց, որոնք հայտնի են իրենց հակականոնական ընթացքով, նախորդիվ դրսևորած դատապարտելի վարկագծով և գործողություններով։ Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Վարդապետ Բարսեղյանը հոգևոր հովիվներին եւս մեկ անգամ կոչ արեց լինել զգոն իրենց սպասավորության սահմաններում ընդգրկված բնակավայրերի հայ հառաքելական եկեղեցիների նկատմամբ նմանօրինակ ոտնձգությունները եւ եկեղեցու պարակտման փորձերը կանխելու համար։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։2015-ից 2019 թվականներին World Vision Հայաստանը Արագածոտնի, Գեղարքունիքի, Տավուշի, Շիրակի, Լոռու մարզերում և Երևանի Քանաքեռ Զեյթուն համայնքում իրականացրել է հոգատարություն հանուն հավասարության ծրագիրը։ Այն նպատակ ուներ փոխելու և կանխելու կանանց ու աղջիկներին վնասող կարծրատիպային վերաբերմունքն ու վարկագիծը, նպաստելու այնպիսի միջավայրի ստեղծմանը, ուր աղջիկներն ու տղաները ծնվում և արժևորվում են հավասարապես։ Գեղարքունիքի մարզում ծրագրին մասնակցել են 35 համայնքներ, 650 երիտասարդների և ծնողների ներգրավմամբ։ Ծրագրի ամփոփման և փակման մարզային միջոցառման մասեր կազմում փոփոխությունների թատրոնի Ժողով Ագրավաձորի գյուղապետարանում ինտերակտիվ ներկայացումը։ Մեր համագյուղացի Խրտվիլակ Նազիկը, Խրտվիլակ Սենդոյի կինը, պնդում է, որ իր սիրելի Ագրավազորի բարեկեցությունն ապահովելու համար ունի հրաշալի մի ծրագիր, սակայն այն իրականացնելու համար հարկավոր է, որ ինքը մարդ դառնա։ Ես իմ գործին նվիրված պարտաճանաչ Խրտվիլակ եմ, գիտեք, առավոտից գիշեր հանդերում Ագրավ եմ քշում, տանջվում եմ արևի տակ, բայց դրա դիմացին չեմ ստանում, 2 կոպեկ փող, էլ չեմ դիմանում, որոշել եմ մարդ դառնամ, որ գնամ քաղաք, կրթություն ստանամ, փող հավաքեմ, կամ էլ գյուղում ֆերմա բացեմ, որ Սեթոյիս հետ բիզնեսով զբաղվենք, հա մեր ընտանիքի պայմանները կլավանան, հա մեր գյուղը կծաղկի, ոտ միտքա Սեթոյ։ Բայկն դուր բիզնեսն ու ուրիշս ախմախ ախմախ դու ստա։ Սեթո մի հատ նստի տեղը դու մի խանգարի, շարունակի Նազի։ Դե ինչ շարունակեմ, ես էլ հրաժարականից դիմում եմ, բերել եմ, որ գյուղապետը պեչատի, գնամ ես երազանքս իրականացնեմ։ Այսպես խայտառականում ես, այսպես խայտառականում ես։ Ինչի այ տղա։ Տորեն լսի Նազի, ես իմ տղամարդ հալով գնամ ամբողջ օրը դաշտում Ագրավ քշեմ, դու գնաս քաղաք զարգանաս, ո՞վ է դեզ ման տեսել։ Նազի, քանի անգամ քեզ ասեմ, Ագրավ քշել այդ մեր պապական գործն է, դրանից բացի մենք ուրիշ գործ չենք անենք, ես, պապս, հորքույրս կրի դմարդը, ապտոլ են ունգալ ավտոյի տակ։ Ես պատմությունն էլ օրինելա, որ ուրիշ ոչ մի գործ չանի։ Նազի, դու քեզ եմ աչում, ես քեզ էս քան տալի աշխատավար չեմ տալի, որ դու գնացիմ հանդեր պատրավ քշես, թե դացիտե գյուղապետանում ինձ ողոքես, համոտ համոտ։ Ճիշտ ասում էլի, համոտ համոտ։ Դու քեզ էլ հետ ինձ էլ, ինչ ես ամիստել, լսու դա գրանցի գործի։ Եկա Սմբո ջան, եկա։ Սեթո, նստի տեղդ։ Նստա Սմբո ջան, նստա։ Նազիկ, ես գյուզալ մարդու թողում ես մնաս քաղա։ Չի ուզում մենակ մնա, թողիք տերի մետ գայի ծոքնի։ Ոյ էր, ականչները չորանակ չնսեի, այլ։ Դա Սմբո ջան, այս են սաղ գեղում խայտարակի գրում։ Դու մենա դուք եք խայտարակլում, ես եմ խայտարակլում, մեր սաղ գյուղն է խայտարակլում, ի։ Էլ ես սրանից հետո ինչ ես ով պտի ստեղ ընգեր, կաննեմ ասեմ, որ ես Ագրավաձորց եմ, ով լսի ասեմ, որ յա, վեր մարդիս պախած կնգա գյուղի, չես։ Չասկացա, ես եմ կրոպը ոտս կաշեցի, ես գյուղապետարը սարկելիք ձեր հավաբունը, չա, ես ինչ չլեք ձեզ տուլ տալց, հա։ Պարոն գյուղապետ, մեր ասելով չեն լսում։ Ես արդել, ես գյուղում արդել ես սենց են լուծում, հա պաստորին։ Սենց չի լուծում ընգել գյուղապետ, ուղակ ես մեկը լրի ուրիշ բանը, մեր Խրտվիլակ Նազիկը որոշել է հրաժարական տա։ Ահ, ոյ, ճիշտ ասում Նազիկ։ Ճիշտ ասում ընկեր գյուղապետ, ես էլ հրաժարականից դիմում եմ, բերել եմ, որ պեչատես։ Այո, ես ինչ հետաքրքիր դիմումների շաբաթա, այս շաբաթա։ Նազիկ ջան, հասկացանք, նեղվել ես, բարկացել ես իրավունք ունես, բայց դու մեր գյուղի մասին մտածել ես, դու պատկերացնում ես ինչ կլինի, եթե Ագրավաձորում, որտեղ ամեն շնչին հասնում է 30-ից 40 ադրավ, Խրտվիլակ չլինի, դո դրանք մեր վերքը մի հարում կուտե։ Չեն ուտի ընկեր գյուղապետ, հիմա աշխարհում Ագրավ քշելու լիքը նոր ժամանակակից մեթոդներ կան, ավելի լավ չի ես մեր գյուղի համար ավելի օգտակար գործով զբաղվեմ, ասենք Սեթոյիս հետ անասնապահական բիզնես դնենք։ Այդ տղա Սեթո։ Մեր Հայք է,
ասե։ Դու լավ եմ անում, խառնվում եմ, հեչ մի բանով օգնում ես խեղճ Նազիկի, սաղ գործերը թողել ես իրա վրա։ Սաղ թողել ես իրա վրա։ Ինչ որ իր պարտականությունն է դա։ Նո, այդ ուրեմն ամեն ինչ իր պարտականությունն է, դու էլ հեչ։ Թողեն առավոտի ծիրիկուն աղրաս քշես, հա։ Լավ, այ քնիկ սարքի մեծ պատմություն։ Ինչ, մանր մունր գործեր անում ես։ Այդ լսեցիք ժողովուրդ, մանր մունր գործեր, ես հլա պահի ուշադրություն թվարկում։ Ուրեմն ճաշեփել, տուն մաքրել, ջուր կրել, բուրդ չփխել, նվածք անել, սուրճ եփել, թխված եւ այլն, սեթոյցակ նասկիները կարի։ Ես ամեն ինչ մանր մունր գործեր, հա, այսքանից հետո իմ աղջիկը իր ազնվ չունի բիզնես դնի, եմ ասա դու ինչ ես անում այդ տղա։ Ոստը դու ինչ ես անում։ Ինչ ես անում։ Ոստը, ես էլ ծմերվա ծախն եմ կոտրում, էլ ասեն թե Էրիկա։ Ա, մեծ բան անում, ծախա կոտրում, էլ ասա վերջին անգամ երբ ես երեխեքի հետ դասարան, հիշում ես այդ տղան։ Չես հիշում, որովհետև ոչ մի անգամ էլ չես արել, իսկ դպրոց ծնողական ժողովների հետ գնացած կաս, դա չի գնացել է, ոչ մի անգամ էլ չի գնացել, սաղ գործերը թողել է խեղճ Նազիկից վրա։ Ինչպես ներկայացման սկզբում, այնպես էլ դրա ընթացքում եւ ավարտին հանդիսատեսն իր կարծիքն արտահայտեց մեր իրականության մեջ կանանց նկատմամբ վերաբերմունքի եւ նրանց իրավունքների իրացման հնարավորությունների վերաբերյալ։ Ծրագրի ներկայացուցիչները փաստեցին, որ հոգատարություն հանուն հավասարության ծրագրի շրջանակներում իրականացված համայնքային եւ մարզային իրազեկման միջոցառումները տվել են դրական արդյունքներ։ 21 հարցից բաղկացած ծանդղակի օգնությամբ պարզվել է, որ կարծրատիպային մտածելակերպի տոկոսը նվազել է 47-ից մինչև 18%։ Ընտանիքում երեխաների խնամքի առումով Գեղարքունիքի մարզում 2019 թվականի տվյալներով հայրերի 40%-ը սկսել է ներգրավվել 0-ից 5 տարեկան երեխաների խնամքի եւ դասյարակության գործընթացներին։ 2015 թվականին մասնակցության ցուցանիշը եղել է 24%։ Բռնության առումով համեմատական հետազոտության արդյունքները նույնպես դրական են։ Ծրագրի ավարտին ավելի քիչ թվով կանայք են նշել, որ ենթարկվել են բռնության իրենց զուգ ընկերների, ամուսինների կողմից համեմատած 2015 թվականի տվյալների հետ։ Նշենք նաև, որ հոգատարություն հանուն հավասարության ծրագրի ավարտական միջոցառումը կայացավ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնում։